Ամուսնալուծությունից հետո երգիչ Անդրեի նախկին կինը Անի Օհանյանը շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել սոցիալական հարթակներում, իր գրառումներով ու հոլովակներով ինչ-որ բան ակնարկելով նախկին ամուսնուն։ Այս անգամ էլ Անին նոր ֆոտոշարքից լուսանկար էր հրապարակել ու բանաստեղծական տողեր գրել։ Հիմնականում եղիր ազնիվ ինքդ քեզ հետ, դա կարևոր է։ Ժպտա պարզ բաների համար և մոռացիր վատ բաների մասին։ Հիշիր, որ ոչ ոք քեզ համար քո ճանապարհը չի անցնելու։ Եթե հավատում ես, ապա միայն լավ բաների։ Եթե մարդիկ հեռացել են քո կյանքից, ապա դա Աստված է արել։ Մի անիծիր ինքդ քեզ ցավոտ անցյալի սխալների համար և վերջապես խորը շունչ քաշիր։ Լուսանկարին կից նշել էր Անի Օհանյանը։ Իսկ մենք հավելենք նաև, որ վերջին ամիսների ընթացքում զույգը սկսել է դստեր մասնակցությամբ բացառիկ հրապարակումներ անել սոցիալական հարթակներում։ Դրանք հաջորդում են մեկը մյուսին։ Եթե մի օր Անդրեն որևէ լուսանկար կամ տեսանյութ է հրապարակում, դրան անպայման հաջորդում է Անիի ջերմ հրապարակումը դստեր մասնակցությամբ։ Star News-ն առանձնացրել է մի քանի տեսանյութ, առաջարկում ենք դիտել դրանք։ Սիրունիկ նախշուն Կակարի Ինչ է Եվա Շիշի Ապրես Ինչ է Եվա Այե Դայե Ապրես Ինչ է Մամա Don't mean nothing if it ain't got that swing. Do up, do up, do up, do up, do up, do up, do up. Step it up, dub it up, dub. Apple Can you find B. the animal that makes this sound? Apple B, Ball C, K apres, D, S ինչ է? Dad Ապրես, Եվա։ And I will always love you. Հիմա դու։
Երեք, 7, 5, 8, 7, 8, 10, 10. Հարկ է նշել նաև, որ Անիի նմանօրինակ հրապարակումները հատկապես շատանում են այն ժամանակ, երբ Անդրեն որևէ հայտարարություն կամ էլ գրառում է անում։ Օրինակ նախորդ կիրակի, երբ հեռարձակվեց Հայ Սուպերստար 6-ի հերթական գալահամերգը, մասնակիցներից մեկի ելույթի ընթացքում, երբ Արեգ Գալստյանը կատարեց կարոտ երգը, Անդրեն իր խոսքում նշեց հետևյալը. «Կարոտներս շարժեցիր, Արեգ, շատ եմ կարոտել իմ աղջկան, եւ այս երգն ինձ տակն ու վրա էր անում, բայց ես չպիտի հուզվեմ, ես պիտի հուզեմ», նշել էր Անդրեն, որին էլ հաջորդել էր Անիի հենց այս հրապարակումը։ Հավելենք նաև, որ ամիսներ առաջ Անի Օհանյանն իր սոցիալական էջերում գրառում կատարեց, որով էլ հաստատեց իր և Անդրեի ամուսնալուծությունը։ Ինչպես երևում է, ամուսնալուծության մանրամասներն այդքան էլ հաճելի չեն, քանի որ Անդրեին Անին մեղադրում է բռնության մեջ։ Երգիչ Անդրեի նախկին կնոջ Անի Օհանյանի գրառման դեպքի առթիվ դատախազությունում ուսումնասիրություն է սկսվել։ 2024 թվականի տարեվերջին մամուլում Star News-ն առաջինն էր հրապարակում արել այն մասին, որ երգիչն ու կինը, երգչուհի Անի Օհանյանը բաժանվել են։ Տևական լռությունից հետո Անի Օհանյանը գրառում կատարեց, որում թեև Անդրեի անունը չի նշել, բայց բովանդակությունից պարզ է դառնում, որ խոսում է հենց նրա մասին։ Անին գրել էր հետևյալը. «Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսվեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստություններով։ Այսօր նա չար կլինի, թե բարի։ Նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա ու կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի։ Կներես բառը ելք չէ։ Դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն, այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման։ Աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս և ոչ թե խավար։ Instagram-յան իր էջում գրել էր երգչուհին։